որ իմանաք ով է մեզ հյուրեկել, ինքը իշխանը Հայաստանից։ Այն օրը հետևորդուհիներիցս մեկը մարան, եկել էր խոհարարական դասի, ասածս հացի դասի էր եկել, խոսքի մեջ պարզեցինք, որ ամուսնյակը Հայաստանից իշխան է ներմուծում, դե բնական է, որ ներմուծում է, ում համար պետք է իշխանը գա հյուր, որ մի բան պատրաստենք, ժողովրդի հետ կիսվենք, բնական է, հեղինեք ուկինք շոու, տեղ է հասել իշխանը, երեք, երկու հատը, կլասիկ ձևով, թարխունով էփեցինք ու հենց օդում կերանք, այնքան համեղ էր, այսօր մտածում եմ բոլորը թարխունով արդեն պատրաստել եք, ձևը գիտեք, կարակ, աղ, պղպեղ, թարխուն, հիմա մտածում եմ, ոչ դասական ձևով կարելի է պատրաստել, ինքս էլ չգիտեմ ինչ է ստացվելու, այդ ձևով ես էլ չեմ պատրաստել, բայց մտքինս ինչ է, ու մի գուցե ասեք, չէ, պետք չէր, պետք չէր, պարզ հասարակ դնեիք խաշեիր, ասեցի, կարող եք այդպես հպարտ հասարակ խաշել, բայց մտածում եմ, հիմա մի քիչ բուսայուղով, այս սոխի տեսակը հայերենը չգիտեմ ինչ են ասում, անգլերենը լիկ են ասում, սա հետևակի բուսայուղով կթուլացնեմ, սխտոր էլ կդնեմ, ձուկը սխտորով շատ համեղ է լինում, կրքումը օգտակար է ասելով, ամեն ինչի մեջ դնում եմ, ձկան հետ էլ է շատ լավ համադրվում, կրքումը կդնեմ, այլ ինչ կա, մի քիչ համեմի կոթ ունեմ, այդ կոթերն եմ պահել, որ դա օգտագործեմ, լոլիկ ունեմ, այսպես պահածոյացված, եթե թարմ լոլիկ ունեք, թարմով էլ կարող եք պատրաստի է, սա եմ վերցնում, աղ ու սև պղպեղը կլինի, քեմոնն էլ կլինի, կիտրոնի հյութն էլ վերջում կճզմեմ, հիմա ինչից եմ սկսելու, ձուկը դեռ աղ ու պղպեղ չեմ արել, կներեք, լավ կլինի նախապես աղը անեք, ինքը վերցնի, հիմա մի փոքր բուսայուղով կարող եք կարաքով, եթե դուք կարաք եք նախընտրում, խելքս ձունգա, սա պետք է մաքրեմ լվանան, հիմա սա, գիտեք ոնց են մաքրում, կանաչ կոթերը մեզ պետք չէ, մի հատ թուլացնում ենք, սա հեռացնում ենք, սա էլ ենք հեռացնում, այս վրա այլ շերտներ կանեք ու սա շատ ցեխոտ է լինում, հիմա մի հատ արագ լվանամ, կտրատեմ, ավելացնեմ բուսայուղին, այս մնացած ամեն ինչն էլ, համեմունքները, սխտորը, դնեմ թող մի քիչ ոնց որ բույրը դուրս տա, սրա հետ իհարկե, ձուկը մեջը դնեմ ու տեսնենք ինչ է ստացվում, այս ա գալիս է, արկաճա ամեն ինչ ցածր տես, սա կտրեմ, որ լվացվի, սրա արանքներն է սովորաբար ցեխը կուտակվում այս մասերում, հիմա լվանը չորացնեմ, կոճապղպեղն էլ միջայլուս ձկան հետ շատ համեղ է, օգտակար է, ինչու ոչ, հիմա այսպես երկու կտոր կանեմ, հետո մեջից կհեռացնեմ, կարող եք քերել մնա մեջը, ես այսպես, հիմա սոխը կկտրատեմ, խոշոր-խոշոր մաներ-մաները ընդհանրապես այս գործում կապ չունի, մեզ համն է պետք ու օգտակարությունը, որպես բանջարեղ են, այս կոթերը շատ չոր են, չենք օգտագործելու, սա այսպես, այս բանջարեղները, որ մի քիչ տապակվում են, համը շատ ավելի լավ է դուրս գալիս, կոճապղպեղը կդնեմ, չորս կեսի բաժանում, ու այդպես եք ուզում, թող այդպես լինի, սխտորները երկու կես կանեմ, հենց այսպես, թող կեղևն էլ մնա, ասում են օգտակար է, այսպես, սրանքից մեզ մի քիչ բույր ա պետք, ուրիշ կրքում է, սետա ուղիք մաներ կտրատել, եթե ուզում եք, այսպես, համեմունքներ անեմ, քեմոն եմ դնում, ու ասում են տապակած քեմոնը հետաքրքիր համունի ավելի, քան երբ որ վերջում եք ավելացում, երեմ ինպես թեի գտալ քեմոն դրեցի, պղպեղ էլ կդնեմ, ճիշտ կլինի, որ աղը պղպեղը ձկանը նախապես, ձուկը նախապես աղել, պղպեղ էլ թողնել մնա, իսկ հիմա այսպես ավելի լավ կանցնեն համերը, դեռ ասում համեմունք չեմ բերել, իսկ ուրեմն այսքան ասում էի շատ բան եմ դնում մեջը, այնքան համեղ է ժողովուրդ, չզգացինք ոնց եփեցինք, ոնց կերանք, ու դեռ մի հատ էլ ունեմ պահած, ես էլ այսպես, այդ մեկն էլ ուրիշ ձևով եմ մտածել պատրաստել, այնպես որ
համբերեք, էլի ձուկ է լինելու։ Ինչ եթե հիմա համերը դուրս բերեմ սրա ու լոլիկա ավելացեմ։ Երեխեք, մի քիչ ցած է։ Հիմա գիտեք ինչ կանեմ։ Ձուկը սկտրապեմ։ Անկա, հետա վերցնելու եմ վերքներիցը։ Հիմա կաղեմ, հորմորը, հորպսորը, սա կարևոր կայլ է, արդեն ահով պղպեղով եպվելու է, թանձրուկին ահով պղպեղ անելու եմ, չէ վրան անեմ, թող վերցնի միջև լոլիկի թանձրուկը պատրաստի։ Կարմ ենք, այդ հիմա իկան ոմիշ բույր ունի այս զանվածը իրար հետ, սա կդնեմ, մեր կկտրատ եմ հետ հեվակի, հետք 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 թանձրուկին տեղը տեղին աղանեմ, թեթևակի խառնեմ ու հիմա ինչ եմ անելու, ձկնիկին շարելու եմ ես թանձրուկի մեջ։ Եթե չէ ծածկի, մի փոքր ջուր կարելի է ավելացնել։ Գիտեք ինչ կանեմ, ջուր չեմ ուզում ավելացնեմ, ընթացքում մի հատ կպտտեմ, ճիշտ եմ ասում, գիտեմ ու լինեմ էլ չէ, կիտրոնի դառնությունից չվախենակ, վտանգավոր չի։ Ոնց ես ձուկը սիրում եմ կծումելու պղպեղով, շատ լավ համ է տալիս պղպեղը, հենց եսպես էլ կդնեմ, ով էլ չեմ անի, ասել ես կողմիս դնեմ, լավ, հետո շատ լավ համ է տալիս բացի կծվությունը, կողա մտածում եք ջուր ավելացնեմ մի քիչ, հան որ թանձրուկիս աղը չստուգեց իրհա։ Հավա վատ չի։ Հատ խառնեմ, թեթևակի աղը ստուգեմ, որ վերջում էլ արդեն ուշա լինելու։ Մա բերանը պակեմ էլ իրհետ հատուրստեմ։ Աղ էր ուզում, մի քիչ էլ պղպեղ ուզեց։ Ասեց կչություն թողջանի սև պղպեղը ծնվել է ձկան համար, ձկան համար մսի համար, ամեն ինչի համար, ես եսպես։ Հիմա կարսում բերանը մի կշի կծավրացնեմ գրակը ու կթողնեմ աչքը դուրս կա։ Ասեր պատմությունը ու պետք է համտեսենք թանձրուկի համը տեսա անմահական։ Եպվելու ընթացքում մի հատ պտտեցի, ուզում էի անպայման երկու կողնել ես համեղությունը, ես հյութի համերը վերցնեն, ու ինստում է կիշտ եմ արել, շատ ջուր չեի ուզում ավելացնել, որ լոլիկի համը տեղը լինի, ես եսպես հիմա մոտավորապես պատկերացնում եք համը ու մոտավորապես ինչ կանեիք առաջինը, որպես իսկական հայ, կվերցնեիք հացը, մի հատ ես հյութի մեջ կթաթախեիք,
Ստուգում ենք համը։ Ապուր ստացվեց, կծու, կծպաշ, համեմված, համեղա։ Հիմա ձկան համը տեսնենք ու դիմացել եմ, մի կտոր նույնիսկ չեմ փորձել։ Իմ սիրած գլուխը, ես իհարկե սիրում եմ հանգիստ նստել, ինձ համար կամած զբաղվել։ Ու հենց այս թաղձրուկն է, որ ամեն ինչ տեղն է գցում։ Նա կթաթախեմ լավ։ Նրա պետք է այդ հանգիստ իմ դանակով ուտեմ էլի։ Ոչ տաք վիճակում են համեղ, բայց ու սառը ինչ լավը կլինի։ Ընտիր այ համեղ չի։ Ես հացով եմ սիրում այս տեսակ, ապուր ասեմ, ինչ ասեմ, բայց շատ համեղ ստացվեց, ժողովուրդ, փորձեք այս ձևով։ Ընտիր ա։ Շատ համով ա։ Այս էր, բաղադրատում չեմ գրելու, բայց ասեմ, որ մի ձուկ էլ պահել եմ, որ մեկ այն ձևով պատրաստեմ, սպասեք։ Շատ համեղ էր Մարա ջան, Արմեն ջան, որից ինչ շնորհակալություն ասում, դուք որ չլինեիք, մենք Հայաստանի իշխան ուտողը չէինք։ Վերջ, կհանդիպենք։ Ուտողը դուստեք հանդիստ հանդիստեմ։ Հաջան։ Ուտամ ուրախանամ, այն։ Մատները տարապում ծավով, տարնում են այնպես կնգուշ ու վայրին։